Ուղղանալ մեր բանախոսներին հետաքրքիր զեկույցների համար եւ մի հարցի վրա եմ ուզում կենտրոնանալ եւ խնդրեմ նաեւ մասնագիտական մեկնաբանությունները դրա որովհետեւ պատահական չի որ մենք քննարկում ենք խաղաղության համաձայնագրին վերաբերող հարց որովհետեւ մինչ այժմ այն ինչ որ մեզ ներկայացվում է կնքվելիք համաձայնագիրը դա հենց այդպես էլ վերնագրված է խաղաղության համաձայնագիր բայց խաղաղությունը եւ պատերազմը դրանք մեր սուբյեկտիվ ընկալումներից բացի նաեւ սահմանադրական եւ իրավական եզրույթներ են որովհետեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը նախատեսում է 118 հոդվածով պատերազմի հայտարարումը եւ խաղաղության հաստատումը ընդ որում դա ազգային ժողովի բացառիկ ֆունկցիան է Պատերազմ կարող է հայտարարել նաև ազգային ժողովի կողմից անհնարինության դեպքում նաև կառավարությունը, իսկ խաղաղության հաստատման մասին որոշման բացառիկ չպատվիրակող լիազորությունը պատկանում է բացառապես ազգային ժողովի։ Հիմա հայ-ադրբեջանական պատմության ողջ ընթացքում Հայաստանը երբևէ Ադրբեջանին պատերազմ չի հայտարարել։ Պատերազմ չի հայտարարել նաև Ադրբեջանը Հայաստանին։ Հիմա հարց առաջանում Եթե պատերազմ չի հայտարարվել եւ դրանից հետո խաղաղության մասին որոշում չի կայացվել, ապա ինչու է երկու պետությունների միջև կնքվելի պայմանագիրը, համաձայնագիրը կոչվում խաղաղության համաձայնագիր։ Երբ որ մենք դիտարկում ենք միջազգային պայմանագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, այնտեղ տալիս է պայմանագրերի միջազգային պայմանագրերի դասակարգում Առհասարակ պետությունների միջև հարաբերությունները կարող հաստատող համաձայնագրերը ոչմ են միջ պետական հարաբերություններ սահմանող համաձայնագրեր, միջազգային ընդհանուր կամ տարածաշրջանային համագործակցությունը սահմանող համաձայնագրեր, կառավարության ծրագրերից կամ վարչապետի ծրագրերից բխող իրավիճակը հարաբերությունները կարգավորող համաձայնագրեր։ Այսինքն, եթե հայ-ադրբեջանական հարաբերությունների հաստատման մասին խոսք է, ապա դա պետք է լինի 17-րդ կետով սահմանվող հարաբերությունները։ Իսկ ահա խաղաղության կամ հաշտեցման մասին պայմանագրերը դրանք դասակարգվում են իբրև ռազմական բնույթի միջազգային պայմանագրեր։ Իսկ ռազմական բնույթի մյուս միջազգային պայմանագրերը դրանք լինում են ռազմական համագործակցության, հավաքական անվտանգության, զինաթափման, սպառազինությունների նկատմամբ հսկողությունը կարգավորող, ռազմաքաղաքական դաշինքներ, ռազմական մատակարարումներ, օտարերկրյա պետություններում զինված ուժերի եւ Հայաստանի տարածքում օտարերկրյա զինված ուժերի տեղակայմանը վերաբերող պայմաններ։ Հիմա ինչի՞ եմ սա թվարկում, որովհետեւ երբ որ նայում ենք Ադրբեջանի կողմից ներկայացված 5 այսպես կոչված սկզբունքային կետերը, որոնք ըստ էության առաջին պաշտոնապես հաստատված միակ դրույթներն են, որոնք հիմք են հանդիսանում հայ-ադրբեջանական հարաբերությունների կայացման համար, որովհետեւ այսպես կոչված ռուսական մոտեցումներ արևմտյան մոտեցումներ եւ այլն դրանք վերացական հասկացություն դրանց մասին հրապարակված ոչ մի փաստաթուղ գոյություն չունի որ մենք հասկանանք թե ինչ սկզբունքներ են ընդդեմ առաջադրվում իսկ ադրբեջանի կողմից առաջարկված 5 սկզբունքներ դրանք հրապարակվում են եւ ադրբեջանական կողմը պնդում է որ հայ-ադրբեջանական համաձայնագիրը կարող է միայն այդ սկզբունքների վրա պրահայում Ջերուն Բայրամովը հայտարարել է, որ ինքը հայկական կողմին փոխանցել է նոր պարզաբանող կետեր այդ 5 սկզբունքների կիրառման վերաբերյալ, որոնց հայկական կողմը խնդրել է ժամանակ դրանց միայն ծանոթանալու նպատակով։ Իսկ ինչ ասում է 5 սկզբունքային կետերը, դա ըստ էության Հայաստանի ապառազմականացումն է։ Եվ դա լիարժեք կապիտուլյացիա։ Այսինքն Այն ինչ որ պետք է կնքվի, դա խաղաղության հետ, որ առհասարակ ոչ մի առարկություն չունի, այս մասին էլ այստեղ խոսվեց, դա ակնհայտ է, եւ դա ակնհայտ է ոչ միայն մեր այսօրվա քննարկումների արդյունքում, այլ այդ խաղաղության կոչված համաձայնագիրը կնքող կողմերի հայտարարությունների հաստատումներով։ Մասնավորապես Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ այդ համաձայնագիրը կնքելուց 12 ժամ հետո կարող է լինել պատերազմ։ Նույնիսկ մի ամբողջ օր չի լրանալու պատերազմ սկսելու համար, իսկ մյուս կողմը Իլհամ Ալիևը նոյեմբերի 8-ին Շուշիում զինվորական համազգեստով զինվորականների առջև ելույթ ունենալով հայտարարել է, որ պետք է նախապատրաստվել ըստ էության նոր ռազմական գործողությունների։
Այսինքն դա ընդամենը խապկանքը այդ անվան տակ տանել մեզ լիարժեք կապիտուլյացիայի, որի հետևանքում, եթե իհարկե պահպանվի Հայաստանը որպես պետություն, ես իհարկե մեծ վտանգներ եմ տեսնում դրա համար, եւ երեք Իլհամ Ալիև այդ արել, որ Հայաստանը որպես պետություն ստեղծման գործունեություն ունի եւ ինքը որևէ բան չի պատրաստվում բանակցել Հայաստանի հետ, ինքը Հայաստանի վերաբերող հարցերը քննարկում է Ռուսաստանի նախագահի հետ, այլևս մենք այդ էտապում ենք հասել։ Եվ եթե Հայաստանը որպես պետություն ունենա, ապա մեր զինված ուժերից կմնա մի պատվո պահակախում եւ զինվորական նվագախում Իլհամ Ալիևին եւ Ռեջեփ Թայիփ Էրդողանին Երևանում հավուր պատշաճի ընդունելության հետ։